New Mega եզրափակում է Ազնավուրի գրական ժառանգության հայերեն թարգմանության հրատարակումը։ Ներկայացնում ենք Ազնավուրյան շարքի վերջին 10-րդ գիրքը՝ Պոեզիա մաս 4-րդ։ Այս հատորում ներկայացված են նրա կյանքի վերջին 28 տարում ստեղծված երգերը, ավելի հասուն ու կատարելագործված ձեռագրով։ Այս հատորում է հանրահայտ «Երբ սիրում ես ինձ» երգը, որը Շանսոնիեի առաջին ու միակ մյուզիկլի 30 արիաներից մեկն է Լոտրեկ անունով, նվիրված պոստ-իմպրեսիոնիզմի ֆրանսիական հսկային Անրի Տուլուզ Լոտրեկին։ Ընթերցողը կծանոթանա Ազնավուր Կարվարենց, Ազնավուր Լեգրան, Ազնավուր Տրենե համատեղ ստեղծագործությունների և կբացահայտի քույր ու եղբայր Ազնավուրների գրած «Քնքույշ Հայաստան» երգը։ Ազնավուր, Պոեզիա, մաս 4-րդ, ես չեմ հեռանում, գրքի գլխավոր գործընկեր Ամունդի Ագբա Ասետ Մենեջմենթը։